Հունիսի 1-ից 8-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4313 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 167 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 138 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 113 անձ։ Հայտնաբերվել է հաշվառման համարնիշի հետ կապված 16, ճամրակապված վարելու 576, առանց մանկական նստատեղի car seat-ի 28, վարելու ընթացքում ծխելու 509, վարելիս հեռախոսից օգտվելու 271, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 77 և 1665 այլ իրավախախտում։ 97 ավտոմեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 137-ը տեխնիկական զննություն չանցած, 114-ը լուսարձակների անսարքությամբ, 26-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 85 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 16078 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 277 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 239 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 453 անձ։ Հայտնաբերվել է նաև հաշվառման համարնիշի հետ կապված 102, ճամրակապված վարելու 4543, առանց մանկական նստատեղի car seat-ի 314, վարելու ընթացքում ծխելու 676, վարելիս հեռախոսից օգտվելու 796, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 50, արագության գերազանցման 2345 և 4666 այլ իրավախախտում։ 251 ավտոմեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 962-ը տեխնիկական զննություն չանցած, 371-ը լուսարձակների անսարքությամբ, 263-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով։ 16 վարորդ տուգանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվել ու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 39 անձ։